Իրանը։ Իրանյաները գիշատիչ արևադարձային ձկներ են, որոնք հիմնականում բնակվում են կենտրոնական Ամերիկայում, մասնավորապես Ամազոնում։ Նրանք ունեն շատ սուր ատամներ, որը բնորոշ չէ իրենց տեսակին պատկանող որևէ այլ ձկան։ Նրանք իզորու են մեկ ակնթարթում պոկել իրենց զոհի միսը, կուլ տալ և կրկին հարձակվել։ Եթե հաշվենք պիրանյաների կծելու ուժը, ապա այն ավելի ուժեղ է, քան օրինակ դինոզավրինը։ Պիրանյաների մեծ վտարը իզորու է 10-15 վայրկյանում հոշոտելու հասուն ցլին։ Սակայն այս ամենից զատ պիրանյաները այնքան էլ արյունարբու չեն, որքան թվում են, քանզի նրանք երբ քաղցած չեն, երբեք չեն հարձակվում։ Այսքանը։